ქორა ჯახქოხ კენკოთ მუთი შოღეროვ ვახლო საბაცი ჟაირა ფორქო ჯანაპარიმ კჰიმნემ იმ ეგერეცინ კაროტი არცუნქით წმბოხ აღოთქნერ იმ ნაირი კარცაკენ ხუნკი თულ ბუიროვ კანჩუ კანჩერა თან მეკინ მომერ კვარემ თოღუცან ევ კფარვემ ես ուրբ խաչին ուսալով որ ճամփին խավար ես ավերի եկեղեցին նալրեց նանայեց նագնաց մի բաց վերք իմ հոգում լոգ մնաց նալեքեց չաղոթեց չամոքեց սիրտը իմ կարևեր մորմոքեց խեղճ մոմի լույսը խենդ արտասվեց խավարով աշխարհն իմ բարուրվեց գիշերում մի լուսին ինձ մնաց նա լռեց նա նայեց նա գնաց դու խնդրում ես ինձ կարկատել քո մաշված հոգին, բայց թելեր չունես, ես էլ չունեմ, հոգ չէ, ահա իմ հոգու բոլոր թելերը, իմ ասեղներն ու հոգուս կտավները, ես պատառոտված մասերը կամրացնեմ պայծառ գունավոր թելերով, կջնջեմ բոլոր սև կետերը, իսկ ակոսները կլեցնեմ ժպիտներով, արցունքներդ կվերցնեմ ինձ, իմ հույզերով նոր շունչ կտամ բարի տան թեղված կրակին, հանկարծ ասեղը ծակում է մատս և իմ արյունից երկու կաթիլ ընկնում է քո հոգու անդունդը, տեսնում եմ, կեզ դուր է գալիս նոր հոգին, հակնում ես այն ու քայլում, մեկ քայլ, երկու քայլ, և դու արդեն փշում ես իմ անվան մասնիկները, քո հոգու ալիքներով, երեք, և հոգին քոնն է, Sensa. Հանիր դիմակը դու, դուր ինձ, դուր, որ շուշապեմ իմ ձերքերով, աղկեմը, կոկեմ, ձևափոխեմ, կտրեմ ավելորդ հատվածներն ու դենը դեմ. Նկարեմ քո թաքնված գծերը, բծերը, կորերն ու անկյունները։ Հանիր դիմակը դու տուր ինձ, տուր որ կերտեմ այն կրկին ու նորից քո իսկական քո իրական դիմագծերով, քո աչքերի իրական փայլով ու խորքով, որ դիմակը նմավի հենց քեզ, այո, քեզ, ինչպիսին միայն ես գիտեմ։
дъжд. Ятен дали стимакът. Върцро укариш. Иск ду. Ду ден кънете сайн. Укочкиро фен сайн пъс. Хенц айс пъс. Кънае си мочкерин. Ханиш дъмакът.